Բարձրացես, բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքորթի վերջին նիստը եւ այդ նիստում ՊՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հայտարարությունը բավական նկատելի աժոտաժ աղմուկ իրարանցում է առաջացրել հանրային քաղաքական շրջանակներում, ինչ է լինելու սրանից հետո։ ADTV հարցազրույցն է եթերում, ես զրուցելու եմ ազգային ժողովում ՊՀԿ խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի հետ։ Բարևձեզ, պարոն Պետրոսյան։ Բարևձեզ։ Դուք ինչպես միշտ էլի առանց դիմակ։ Այո։ Մենք պահպանում ենք արտակարգ դրության պայմաններն ու պահանջները, պարետի որոշումները, սոցիալական հեռավորությունը տեսնում ենք, պահպանում ենք, չգիտեմ, դիմակներով, ախտահանումով, այդ ջերմաչափումով աշխատանքի կարուց այդ ամենը պահպանում ենք։ Ձեր կողմից բոլոր պահանջները պահպանված են։ Պարզապես ես դիմակ չեմ կրում, ես չեմ կարողանում կրել դիմակ։ Ես կարող եմ առաջարկել ձեզ։ Ես ձեր առաջարկը։ Ձեր ճաշակով սև կապույտ։ Ձեր հարգում եմ, բայց ես դիմակ չեմ կարողանում կրել։ Լավ, անցնենք առաջ, կանք արդեն ձեր կուսակցության քաղաքորթի նիստին եւ այդ նիստում Գագիկ Ծառուկյանի հայտարարությանը։ Հայտարարության մեջ կարծես ամեն ինչ պարզ է ասված, բաց եւ ուղիղ։ Այդուամենայնիվ որոշ փակագծեր բացելու, որոշ պարզաբանումներ անելու կարիք կա։ Կառավարության ոչ թե 97, այլ 100%-ը պետք է փոխվի, Ծառուկյանը հայտարարեց։ Ինչ է սա նշանակում, ինչ է ցանկանում կամ պահանջում բարգավաճ Հայաստան կուսակցությունը, այսինքն կառավարության ամբողջական հրաժարական է ցանկությունը կամ պահանջը, համեցեք։ Շնորհակալություն։ Տեսեք, 100%-անոց փոփոխության պահանջ։ Ահա։ Այստեղ անձերի փոփոխությանը չի վերաբերում։ Այսօր ցույց տվեք մեր երկրում մի ոլորտ, որտեղ զարգացում կա։ Ծառուկյանը նկատի ունեցել է, որ որևէ ոլորտում զարգացում չկա, հետևաբար 100%-ով վերանայման կարիք ունի այսօրվա իրադրությունը։ Այստեղ անձերի խնդիր չի։ Մենք այդպեսի պահանջ, ասենք, կոնկրետ քաղաքորթում չի քննարկվել կառավարության հրաժարականի պահանջ, դրա համար ես հիմա իրավասու չեմ նման բան հնչեցնել, բայց խոսքը վերաբերում է նրան, որ հասարակական կյանքի որևէ ոլորտում առաջընթաց չկա։ Իրենք այսօր պատճառաբանում են կորոնավիրուսը, մնացած բոլոր ոլորտները նորից մատնել են անուշադրության։ Սրա մասին է խոսքը։ Եվ այո, պարոն Ծառուկյանը ճիշտ է ասել, որովհետև շատ դեպքերում կոմպետենտ մարդիկ չեն, ընդհանրապես ոլորտից տեղյակ չեն, բայց զբաղեցնում են իրենց պաշտոնները, ստանում են աշխատավարձ, խրախուսում, իսկ ոլորտի խնդիրները մնում են չլուծված։ Ամեն դեպքում, երբ ասում են կառավարության 100%-ը պետք է փոխվի, սա նշանակում է կառավարության հրաժարական ցանկանում։ Տեսեք, չէ, կարող է հրաժարական չլինի, կարող են կոնկրետ անձանց փոխել, բայց ոչ կառավարության հրաժարական, սրանք իրավաբանորեն տարբեր բաներ են։ 100%-ով։ Այո, 100%-ով։ Վարչապետով հանդերձ։ Վարչապետով, չէ, վարչապետի փոփոխությունը արդեն իրավական հետևանքներ կառաջացնի։ Ահա, բայց կառավարության մյուս անդամներին հանգիստ կարելի է փոխել, որովհետև ես հիմա պարոն Ծառուկյանը ասել է 100%, ես գտնում եմ, որ իսկապես այդ բացարձակ մեծամասնությունը անելիք չունի։ Մարդիկ սաղորենգած լայվ են անում, Facebook-ում գրառում են անում, չգիտեմ, գնում ստեղ-ընդեղ մասկեքով նկարվում են, իրաց թվում է, դա է իրաց գործը։ Ես ձեզ ասեմ, մի հատ ոլորտ դուք վկայակոչեք, որտեղ մենք ունենք առաջընթաց, ես ներողություն կխնդրեմ իմ ղեկավարի հայտարարության համար։ Գիտեք, իշխանությանը միշտ կարելի է քննադատել, հատկապես նման ծանր սոցիալական պայմաններում, նման խնդիրներ ունեցող, այն էլ կորոնավիրուսի պայմաններում հասկանալի է, որ չէր կարող քննադատություն չլիներ։ Քննադատելը մի այլ բան է, 100% կառավարության հրաժարական կամ փոփոխել պահանջելը այլ բան է, բայց դուք ասում եք կոմպետենտ չեն, պետք է փոխվի եւ այլն, կառավարող ուժը ունի լեգիտիմություն անվիճարկելի։ Այդ լեգիտիմությունը մենակատարությունների արդյունքում է եղել, այն էլ արդեն երևի որերորդ անգամ հիշեցնում եմ, ասում եմ, կրկնում եմ, թե հիշենք, թե քանի տոկոսն է մասնակցել հասարակության, մեր ազգաբանակության այդ ընտրություններին։ Լավ, համարենք ունի լեգիտիմություն։ Սա չի վիճարկվել, այս հանգամանքը չի վիճարկվել դատական կարգով, ունի բացարձակ մեծամասնություն ազգային ժողովում, իրավունք ունի ցանկացած հարցով միանձնյա որոշում կայացնել առանց ընդդիմադիր ուժերի դռները թակելու, կառավարությունը միանձնյա տնօրինում է այսօրվա իշխանությունը, բայց ի՞նչն է իրանց խանգարում կյանքը կարգի բերել։ Այն օրը մի իմ քայլական, ես բացարձակ հեգնանք չեմ տածում, բայց գիտեք ինչ ասում, ասում է, բա դե ազգային ժողովը յանի մեզնով արեցինք, կառավարությունը միայն ենք, մնաց դատական համակարգը։ Լավ, այդ մարդը, եթե չեմ սխալվում, պատգամավոր էր ասողը, այդ մարդը չի հասկանում, որ դատական համակարգը չի կարող սեփականաշնորվել, չի կարող քաղաքական ենթակայության տիրույթ բերվել։
Եվ փոխանակ կյանքի իրական հարցերը լուծելու մարդիկ անցել են արհեստական խնդիրը, սահմանադրական դատարան լուծարենք, սահմանադրական դատարանին կգանք կհասնենք։ Հիմա մինչև այդ բացի իշխանության աշխատանքի այս բացթողումները, թերությունները, ի՞նչն է բարգավաճ Հայաստանին բերել նման եզրահանգման կառավարությունը 100%-ով փոխել։ Մենք ընդդիմադիր համակցում ենք, ես թվարկեմ այն բոլոր տարբերակները, որոնք մամուլում այս օրերին շրջանառվում են՝ քաղաքական իրավիճակը, այլ ուժերի հետ հանդիպումները եւ քննարկումները, Բարգավաճ Հայաստանին ստիպել են կամ գուցե երաշխիքներ են տվել այլ իրենից ավելի զորեղ ուժեր եւ այլն։ Բարգավաճ Հայաստանին ոչ մեկ ոչինչ չի կարող ստիպել, երաշխիքներ տալ չեն կարող, որովհետեւ երաշխիք տվողը պետք է լինի քեզանից վեր գտնվող։ Իսկ Բարգավաճ Հայաստանը ինքը անկախ կուսակցություն է, որևէ մեկով չի ղեկավարվում, մենք ունենք ղեկավար, մեր ղեկավարի անունազգանունը Գագիկ Ծառուկյան է, ով որ հելավ արդարացի իր վրթովմունքը հայտնեց, իր դիտարկումներ արեց եղած այս ողբերգական վիճակի վերաբերյալ եւ մի ամբողջ բանը իշխանական կուսակցություն խառնվեց իրար, այդ մարդը վատ բան ասել, սխալ բան ասել, ասել է եկեք համախմբվենք, լուծում տանք հարցերին։ Ինքը որևէ մեկի անձը ոչ վիրավորել է, ոչ հեգնել է, ոչ ծաղրել է, ինքը ասել է եկեք լուծում տանք, այդ մի երիտասարդը բոլորին խառնեց իրար, սա մատնում է իրանց վիճակը։ Իրանք հասկանում են, որ արդեն այնքան ապիկար են, որ մի ընդդիմադիր խմբակցության ղեկավարի ելույթ կարա իրանք այդտեն շարքից հանի։ Բան ունեիք ասելու, ասեք, փաստարկներ ունեք դրեք։ Ապօրինի գույքի բնականության մասին օրենքը սպառնում է ձեզ։ Բացարձակապես։ Ում պետք է սպառնա։ Եթե նկատի ունեն Ծառուկյանին, դա բացարձակ չի սպառնում։ Ծառուկյանի բիզնեսները 100 տարիա ստուգվում են, բախի մի բան չի հայտնաբերվում։ Ծառուկյանից հետո ինձ պետք է սպառնա։ 24 տարվա Երևանի պետական համալսարանի դասախոս եմ, որ 6000 դոլարանոց ավտոմեքենա եմ քշում, դրանից պետք է վախենամ, թե ինչից, որ ոչ բիզնես ունեմ, ոչ էլ չգիտեմ ինչ, գախնի մութ որոշ մարդկանց նման բաներ չեմ ուղարկում ստեղ ընդեղ, չգիտեմ ինչ տալիք առնելիք չունեք, դրանից պետք է վախենամ, ինչից։ Ամոթա ուղղակի իրենք պարզապես այս իշխանության ամենախոցելի կողմը այն է, որ նրանք շատ ավելի ցավոտ են ընդունում քննադատությունը, քան նախկին իշխանությունները։ Սրանց պետք է ոչ մի բան չասես։ Ինչ նախագիծ բերեն, հարգանքի արժանացնես, հա, պատվի արժանացնես, կողմ քվեարկես, որ ասեն լավ ընդդիմություն ունենք, բայց մենք ընդդիմադիր խմբակցություն ենք, բա ի՞նչ անի Ծառուկյանը։ Եթե Ծառուկյանը իսկապես լինելով այս երկրի վիճակով մտահոգ մարդ եւ ընդհանրապես մեր խմբակցությունը, հենց ի՞նչ ասի, ասի ի՞նչ անում եք, լավ եք անում, ոչ մի առաջընթացել չկա, դրա համար ինչ որ ասելա ճիշտ ասել։ Ծառուկյան հայտարարեց, պատրաստ է լսել ու գործակցել բոլոր այն ուժերի հետ, որոնք վայելում են ժողովրդի վստահությունը, թե որ ուժերն են դրանք, նա չմանրամասնեց, ում նկատի ունի, մամուլում էլի շրջանառում է Քոչարյանի եւ Սարգսյանին հարող ուժեր։ Կոնկրետ ո՞ր կուսակցությունների մասին է խոսքը, ու մետ կարող է համագործակցել Բարգավաճ Հայաստանը։ Ուրեմն շատ իզուրեն դաշնակցություն, հայերենի շատ իզուրեն ոմանք փորձում միշտ Բարգավաճ Հայաստանը կապել կոնկրետ անձանց հետ։ Մենք հարգելով բոլորին, հարգելով բոլորի վաստակը, բայց մենք ինքնուրույն կուսակցում ենք։ Այտենց որոնել դե թող իրանցից մի հոգի մարդը լեր մեր խմբակցության ցուցակում падգամավոր։ Բան չէ, որ մեր ցուցակը լրիվ հերոյա այդ ձեր նշած սուբյեկտների անձերից։ Այ իրանք թող մտածեն։ Հլա մի հատ իրանք խմբակցության կազմը նայեք։ Քանի օք են ասոցացվում նախկին իշխանությունների հետ։ Լավ, ամոթ է դա այտենց հելեր ասել ու առանց պատասխանատվության զգացումի։ Մենք ինչ որ ասելա Ծառուկյանը ճիշտ է ասել, իսկապես երկրի վիճակով մտահոգ ենք, եւ այդ մարդը վատ բան չի ասել, ասել է եկեք համախմբվենք, փորձենք լուծում տալ։ Նա չի ասում ինձ իշխանություն տվեք, մյուսին հանեք, մյուսին հրաժարական։ Նա ասում է եկեք բոլորս հավաքվենք, պահանջենք, կարգավորենք այս մեր վիճակը։ Այս մեր ծանր վիճակը։ Ինչ է ծանր տանում։ Եթե իրանք այլընտրանք ունեն, բայց թող իրանք համար դա լինի սովորական քննադատություն։ Ցանկացած քաղաքակիրթ երկրի ընդդիմադիր խմբակցության ղեկավար կարող է նման բան ասել։ Եթե այդ իշխանությունն էլ այնքան ապիկար չլինի, որ կարողանա միազգա ստանդարտ դնելով ժողովրդին ամբողջ պետությունը ղեկավարելու պատասխանատվությունը, թող կյանքը ինձ կազմակերպի, որ Ծառուկյանը նման բան ասելու առիթ չունենա։ Դուք պատկերացնում եք, էդ էլ չասի, բա Ծառուկյանը, բա ի՞նչ ասի։ Ասի լավ եք անում, որ այսօր բժիշկները սովածության մեջ են, մանկավարժները սովածության մեջ են, գիտնականները սովածության ճիրաններում են, դպրոցի դասատունները ողորմելի կներեք, 1000 անգամ ներողություն եմ խնդրում բոլոր դասատուններից,
Եվ ընդհանրապես մանկավարժական աշխարհից այսօր համարսանի դասախոսները սովից ճիրաններում են, բա եթե չասի Ծառուկյանը, բա ինչ ասի, ասի լավ եք անում, սովորական քննադատությունը 1000 դոլարով պատավատի ավտոներ եք առնում, համաճարակային իրավիճակում առաջին նախագահը օրինակ հայտարարեց, որ կորոնավիրուսի դեմ պատերազմում իշխանության գործող ուժերը կամա թե ակամա դավաճանում են ազգին, ուրեմն առաջին նախագահը թող խոսի առաջինը իր դավաճանության մասին, խելահեղություն է, որը ոչ մի արդարացում չունի, առաջին Ախագա թոխոսի իր դավաճանության մասին, երբ խոսում է հողերը կամովին հանձնելու մասին, երբ իր օրոք Հայաստանում գործող պետական ձեռնարկությունները կոպեկների գնով սեփականաշնորվեցին, անհայտ ճակատագիր ունեցան, իր օրոք դրվեցին ընտրակեղծ ծառայության հիմքերը, առաջին նախագահի օրոք ավանդույթ դարձավ անհայտ շարժառիթներով չբացահայտված սպանությունները, թող առաջին նախագահը դրա մասին խոսա։ Գագիկ Ծաղկյանի հայտարարություններին կոշտ արձագանքեց իշխող մեծամասնությունը։ Վարչապետի խոսնակը իշխող մեծամասնություն հաստատություն 1000 անգամ կառավարող մեծամասնություն, ուրեմն այդպեսի հաստատություն գոյություն չունի, իրականում մարդիկ իրանց դրել են իշխողի տեղ, իսկ իրանց տանը չեն կարա իշխեն, ասում են մենք իշխող ենք, դուք ով եք որ իշխեք, ճիշտ այնտեղ կան շատ հարգանքի արժանի մարդիկ, բայց մեկ-մեկ հենում են օրը մեկ ասում է իշխող թիմ, այդպեսի հաստատություն կա Հայաստանի գործողության խորհրդարանական մեծամասնություն կոչվում է կառավարող խմբակցություն, ասենք ով է կանոնական ծառայական օրենքի համաձայն։ Կարծում եմ պարոն Ծառուկյանը պարզապես մտահոգված է մի շարք քրեական գործերի ընթացքում, որոնք վերաբերում են փողերի լվացմանը, ընտրակաշարք բաժանելուն, հարկերից խուսափելուն, կոռուպցիային։ Եթե պարոն Ծառուկյանը կարծում է, որ իր քաղաքական հայտարարությունները կշեղեն, քննության բնական ընթացքը սխալ հաշվարկ է, վարչապետը։ Դա անգրագետ հայտարարություն է, ես չգիտեմ դա ով ասել, Աստված հասնի իրան, խելքում միտքն այդ ասողին, վարչապետի մամուլի խոսնակ։ Ով ուզում ասածը լի։ Հա, այն երիտասարդ աղջիկը, որ չգիտի ինչի մասին խոսա։ Ես իրան հակադարձել եմ, արդեն հիմա հավաստում եմ իմ վերահաստատում եմ իմ դիրքորոշումներ։ Ուրեմն եթե Ծառուկյան այդպեսի մարդ էր, խիղ տես լալա հառաչ ձևի, գալիս էիք հուշագիր էիք ուզում ստորագրել։ Բան չի այդ մարդու խմբակցության միջոցով եկակ վարչապետ ընտրվեց եւ դարձակ իշխանություն։ Բա որ այդ մարդը այդպեսի հատկանիշներով էր օժտված, որ նա արգահատելի էր, որ նա դատապարտելի էր, որ քրեական ինչ որ գործերի կենտրոնում էր, դե նման մարդու հետ ձեր-ձերքի չտայի։ Բան չէ դից, եկաք սուսփոս ձեր համար ձեզ հարցնեմ, եթե այսպես էս այդ ձեր ձերքի չտայիք։ Ո՞ւմ է ձեր ձերքի չտայիք։ Եթե գիտեիք այսպես։ Մենք անմեղության կանխավարկածով ենք վերաբերել Նիկոլ Փաշինյանին։ Իրենք ոչ, իրենք հիմա իրավունք չունեն նման հետին թվով իմաստուն ձևանալու փորձեր անել, ամոթա։ Եթե դուք այդ մարդու մասին այդ կարծիքին եք եղել, բան չէ իր այդ գալիս եք բանը հուշագիր եք ստորագրում, չգիտեմ, ասում եք պարտավորվում ենք Հայաստան։ Մի հատ խնդրում եմ այդ հուշագիրը նայեք, այնտեղ 4-րդ կետը, 5-րդ կետը։ Տեսեք ինչեր են իրենք հույս կապում, բայց այդպեսի մարդկանց հետ կարելի էր հույս կապել։ Կամ ամոթա, այդ մարդու մասին խոսալ, այդպեսի ինչ-որ բաներ հնարել, քրեական գործեր, երբ որ ինքը մի անգամ գոնե սկսեց արդեն բանա, ակտիվ քաղաքական կեցված դրսևորել ընդդիմադիր, բայց ինչա ձեզ ձեռա տալի, որ Ծառուկյանը սաղորը նստի, սպասի դուք ինչ եք անում։ Հենց այդ մարդը հելավ խոսած երկրի իրական վիճակի եւ սպառնալիքների մասին, իրենք հետին թվով դարձան իրավապաշտ, բա ո՞ր են ձեր իրավապահները։ Հերիքա դա քրեական իրավիճակ է, ոչ կներեք համաճարակ, այն պայմանները, որ վարչապետն էլ հիվանդ վարակված է։ Ո՞վ է ասում, որ վարակված է։ Բայց ես երեք քիմուսին իմ գլարուն արեցի, ասեմ, եթե օրինակ ես իմ ստուգման տեստը հրապարակեցի, ինքն էլ ասել է, որ հիվանդ է, այսինքն դա արդեն անձնական գաղտնի տվյալ չի, ինքը թող հանրությանը, որովհետև ինքը ասում է, հանրությունը միշտ պետք է ճիշտ տեղեկատվություն ստանա իշխանությունից, ես էլ ասեմ, այո, պարոն Փաշինյան, ճիշտ տեղեկատվություն պետք է ստանա, ուրա քո հիվանդության տեստ, այդ ստուգման բժշկական տեղեկանքի օրինակը, մենք բերեք, այո, ես կասկածներ ունեմ, ես առաջինը իրեն եւ իր ընտանիքին առողջություն մաղթեցի, չնայած լինելով իր քննադատը, իր գործողությունների մեջ միշտ գնահատելով այն ինչ որ ինչն է ազգային շահերից բախում, ինչը ոչ ազգային, ոչ ազգային ամենատանգության, բայց ես առաջինը իր ընտանիքին եւ իրեն մաղթեցի առողջություն, բայց ես հիմա կասկածում եմ, ու ինքը որպեսի ին, որպես ոչ թե Գևորգ Պետրոսյան, որպես ազգային ժողովի պատգամավոր, այլ որպես Հայաստանի քաղաքացի, ով նաեւ ազգային ժողովում իրան քվեարկել է կողմ, թո իմ կասկածը փարատի, ցույց տա, որ ինքը հիվանդ է։ Գագիկ Ծառուկյանին պատկանող Մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնօրենը ներկայում կալանքի տակ է։ Ես չգիտեմ, ճիշտ ասած, այնց
Պարոն Ծառուկյանի, որովհետև նաև խոսվում է այսպիսի տեսակետներ, որ Ծառուկյանի հայտարարությունները հնարավոր է, որ կապված են այն հանգամանքի հետ, որ այս գործերով հնարավոր չի եղել պայմանավորվել։ Ուրեմն տեսեք, այդ էլ է անգրագետ անհաշվարկ մոտեցում։ Եթե պարոն Ծառուկյանին պետք կլներ իր հարցերը լուծել, իրան ձեռնատու կներ հնազանդության տարբերակը։ Բայց այդ մարդը բոլոր տեսակի խնդիրները անտեսելով այսօր դուրս է եկել եւ ասում է ճշմարտություն, ասում է ժողովուրդ ջան, այս վիճակը այլևս անհանդուրժելի է։ Եկեք համախմբվենք, իրար օգնելով լուծենք, ինչ վատ բան ասել այդ մարդը, որը դեռ ցայտոտի մեջ են ընկել այդ իշխանավորները։ Այդ ում է սպառնում։ Կամ որ հենել են ավելորդ հայտարարություններ են անում։ Ահա այնտեղ մարդ կա, որ Ծառուկյանին քննադատում է, հիմա ոչ թե ես ասեմ, որ իմ ղեկավարն է, օբյեկտիվորեն։ Արա դու կյանքումդ մի հատ բան արած կասես երկրի մար։ Կամ այ աղջիկ ջան, քո աուն ազգանունը ոչ մի բանի հետ չի կապվում։ Իսկ այդ մարդը 100 տարի իր հնարավորությունների մի մասը միշտ ներադրել, մարդկանց աջակցել է, օժանդակել է։ Ոչ ընտրություն կա հիմա, ոչ մի բան չկա, այդ մարդը շարունակում է, ինչ եք ուզում, խիեք այտենց վախեցել, գնացեք ձեր մեջ, որովհետև սա արդեն հոգեվարք հիշեցնող վիճակ է։ Դե ինչ-որ իշխան բան բան են գուշակում։ Այնտեղ էլ բանը Արեն Սիմոնյանը, ասում է, որ ամեն ինչ հեսա կնգնի իր տեղը, այդ ում ես սպառնում, այ տղա, այ ընկեր, ում ես դու սպառնում, դու ով ես, որ սպառնաս, դու պետք է պարտավոր ես, ամենաշատը դու ես պարտավոր քաղաքական դաշտում զգուշ արտահայտվել, հավանաբար հասկանում ես ինքը ես ինչ նկատի ունեմ։ Այդ ում ես դու սպառնում։ Ասեք մենք հասկանում։ Ինչ? Ասեք մենք հասկանում։ Բանը կա, որ հրապարակման ենթակա չեն։ Դու այդ ում ես սպառնում։ Հեսա ամեն ինչ կընկնի իր տեղը, այ տղա, որ ամեն ինչ իր տեղը անցավ, դու հասկանում ես, որ որտեղ ես հայտնվելու։ Դե եւ այդ ձևով հակադարձել քաղաքական ուժի, քաղաքական խորհրդի հայտարարությանը, ընդ որում նորից եմ ասում, պարոն Ծառուկյանը որևէ մեկի անձը չի վիրավորել, որևէ մեկին չի հեգնել, ինքը ասել է, ժողովուրդ ջան, վիճակը սա է, եկեք համախմբվենք, լուծում տանք, այնքան են ուրեմն իրանցից իրանք վախեցած, որ այդ մի թեթև քաղաքական հայտարարությունը այդպես աշոտաժա։ Դե իշխանության արձագանքներ կարելի է հասկանալ, Գարիկ Ծառուկյանը քաղաքական կապիտալ, թող ժողովուրդը գնահատի։ Չէ, տեսեք, Ծառուկյանը ունի քաղաքական կապիտալ ազգային ժողովում ներկայացված ֆրակցիայի տեսքով, ունի ֆինանսական կապիտալ եւ այս երկուսի եւ հետո դա ի՞նչ կապ ունի կորոնավիրուսի հետ։ Ես ուզում հասկանալ, դուք որ անթակացեք կապեք, ասում եք կորոնավիրուսի պայմաններում, կորոնավիրուսը անցանք, ես ասում եմ արձագանքը հասկանալի է, որովհետեւ եւ խորհրդարանական երկրորդ ֆրակցիան է եւ ֆինանսական ռեսուրսների հետ իրապետում, այսինքն այս երկուսով կարող է նշանակալի դեր խաղալ ներքաղաքական զարգացումներին, դա հասկանալի է այս առումով։ Կամ կներեք, մի բան եմ չեմ կարող չասել, ես կլսեմ ձեր հարցը, ի վերջո դուք եք հաղորդավարը, վերջին հարցը իրավունքը ձերն է։ Ասում է կոռուպցիայի մեջ։ Արա Ծառուկյանը երբ է իր պետական պաշտոնը ծառայեցրել իր ֆինանսական բարեկեցությանը։ Այդպես բան երբ է եղել։ Որ այտենց անպատասխանատու հայտարարություններ շաբլոն տպած երևի ցույցում են ստանում, ասում են այսօր մի 20 հոգի դուք կգրեք նույն բանը։ Ամոթա լրիվ նույն կոպի պեյստ արած հայտարարություններ թալանի մեջ, արա ուրը բանմեղության կանխավարկածը։ Բայց դուք մարդուն անվանում եք թալանչի կամ որևէ մեկին բարգավաճ Հայաստանից, որ մեկից վերաբերալ կա թալան կատարած դինելու, քրեական օրենսգրքի հապշտակության հետ կապված հանցագործությունների վերաբերալ մեղավոր ճանաչված դինելու մասին օրինական ուժի մեջ մտած դատարանի դատավճիր, ուրա այս խաբեբաներ, դուք եք թալանչին, որ առանց աշխատելու աշխատավարձ եք ստանում, բան եք ստանում, պարգևա վճար առանց որևէ ցուցանիշի։ Ծառուկյանը շատ ճիշտ է արել, որ ասել է, ես իհարկե ներկա չեմ եղել առողջական խնդիրներով, բայց շատ ճիշտ է ասել, այո, կառավարությունը 100% այսօր անգործունակ է, իհարկե անգործունակ է, որ հայտարարությունից առաջ անցյալի դասերը հաշվի առնվել են, թե հաշվի չեն առնվել։ Ինչ դասերի մասին ասում եք։ Դուք նկատի ունեմ ոչ հեռավոր անցյալը, հայտնի երյակը, երբ որ հանրապետական կուսակցության գործադիր մարմիննից տեղի ունեցավ, բանակցություններ տեղի ունեցան, Գարիկ Ծառուկյանը մինչ այդ հայտարարեց, թե իմ կյանքի ամենամեծ գործը համարում եմ Չարիկ իշխանությունից Հայաստանն ազատելը, բայց արդյունքում ինքը դուրս եկավ քաղաքականությունից, քաղաքական էջը հակեց։ Այո, որովհետև 700 մարդու այդ հայտարարության դիշերը կալանավորեց նախկին իշխանությունը։ Հիմա էլ են սրանք նույն բանով զբաղված։ Այն ժամանակ այդ նախկին իշխանությունը այդ քաղաքական այլախոհությունը զսպում էր քրեական հետապնդումներով, բայց գրագետ էր անում։ Սրանք նույն բանը անում են անգրագետ։ Մենք նայեք ինչ է կատարվում։ Մարդուն օրը ցերեկով հիմա նույն սցենարը կրկնելու հավանականություն կա, թե չկա։ Ուրեմն կյանքում ոչ մի բան չի կրկնվում։ Միշտ էլ ինչ-որ առանձնահատկություն լինում է։ Օրը ցերեկով, հարգելի պարոն Կիրակոսյան, քաղաքացին դիմակ չկրելու մար 7-ը ոստիկան ծեծում է փողոցում օրը ցերեկով։ Ու բան վարչապետը մի հատ չի ասում, ես ինչ եք անում։ Ասում է, չէ, իրավաչափ են գործում։ Էս հա
օրինականությունը, էսա իրավական անվանակությունը։ Եթե ժողովուրդը իմանար, սրա համար ես իհարկե երբեք հեղափոխություն չեմ անվանել, եթե իմանար սրա համար այդ ճակերտավոր հեղափոխություն անում, հաստատ չէր անելու, որովհետև ժողովուրդը այսօր ավելի վատ ապրում, քան ապրում էր 2 տարի առաջ։ Այն ժամանակ ասել եմ, կրկնում եմ, այն ժամանակ մարդիկ կորցրել էին լավ ապրելու հույսը, հիմա լրիվ ապրելու հույսն է կորել։ Այդ թույս իշխանությունը դրա մասին մտածի, ասում էին բանա, հենց փոխվեց իշխանությունը, հենց ազգային ժողովի կազմը փոխվեց, հերթ են կանգնելու, դրան հետևում կանգնած են օտարերկրյա ներդրողները, ուր են այնքեր այդ ներդրողները։ Վիճակի պատճառը իշխանության վատաշխատանքն է, թե համաճարակային իրավիճակը։ Ուրեմն իշխանության բացարձակ անգործություններ։ Լավ, այդ լայվերով ինքնահիացմամբ զբաղվելու այդ հիմա ներքին դիմակայությունը քաղաքական այս իրավիճակում կարծես վճռորոշ փուլ է մտնում, հա, ասում են դիմակները հանելու, դիմակները պատրվելու ժամանակ, ինչ կլինի այս անգամ, որ ուղղությամբ կընթանան ներքաղաքական զարգացումները։ Շատ ամոթ է, որ ազգային ժողովը այսօր բանոգործը թողած, զբաղված է դիմակներ դնելու խնդրով։ Ընդ որում ասեմ ձեզ, իրենք այստեղ լրիվ ազնիվ և անկեղծ չեն հանրության հետ։ Տեսեք, բժիշկների մի խումբ հելնում ասում է դիմակ դնելը վտանգավոր է, հատկապես շնչառական խնդիրներ ունեցողների համար։ Մյուսներին իրանք ինչ-որ ցուցում են տալիս, ասում են հելեք ասեք, որ ոչ, ի՞նչ եք խոսում, դիմակ դնելը կանխում է, իրանք հասարակությանը գցել են ապակողմնորոշման մեջ։ Հիմա ես քաղաքացի եմ, ես օրինակ ուզեմ իմանալ իրոք, որպես բժիշկներից խորհրդատվություն մասնագիտական, իմանալ դիմակ դնելը պիտանի է թե անպիտան։ Այսօր նենց են ապակողմնորոշը չես ժողում, սա պետքա թե չէ, եւ դրա համար մարդկանց 10,000 դրամ դու գանել քաղաքական դիմակների մասին։ Ուրեմն քաղաքական դիմակ թող իրանք, այնքան մարդ կա, որ օրը 5 հատ դիմակա փոխե, թող մի հատ իրանք կազմը նայեն, որ խոսան Բարգավաճ Հայաստանի մասին։ Մենք միշտ ունեցել ենք նույն կեցը։ Լավ, ինչ ճանապարհով է Բարգավաճը հասնելու կամ նպաստելու կառավարության փոփոխության։ Բարգավաճ Հայաստանը իր իդեմս մեր ղեկավարի իր առաջարկն արել է, որ եկեք իսկապես միավորվենք, եկեք իսկապես մեր ուժերը մեկտեղ ենք, տեսնենք, բայց իրանք ինքնակնդատությունը անենց սրտին մոտ են տանում, հայերը մի քանի օքի ինսուլտ ստանան դրանից։ Ազգային ժողովում թշնամանք քաղաքական այլախոհության նկատմամբ չի եղել, ոչ մի քննադատություն չեն ընդունում, հենց մի հատ քննադատական խոսք ես ասում, ասում են դուք պոպուլիստ եք, արա դուք ինչ եք։ Հիմա ազգային ժողովում հնարավոր է լուսավորի հետ ինչ-որ գործընթացներ հարուցեք։ Մենք միշտ էլ հարգանքով ենք մոտեցել մեր բոլոր քաղաքական գործընկերներին, այդ թվում նաև լուսավոր Հայաստանին։ Գիտեք, հիմա եթե ես այստեղ ասեմ, որ հնարավոր է, հիմա հեսա լրատվամիջոցները վրաս կտարածեն, Գևոր Պետրոսյանը ասեց, որ լուսավոր Հայաստանի հետ հեսա ոչ մի բան կյանքում չի բացառվում, մենք ոչ միայն լուսավորի, մենք բոլոր այն մարդկանց հետ, ովքեր մտահոգ են, իսկապես մտահոգ են, ոչ թե ձևական մտահոգություն են դրսևորում, ովքեր մտահոգ են Հայաստանի ապագայով, բոլորի հետ էլ բաց ենք համագործակցում։ Վերջի հարցս արդեն այս թեմայից մի փոքր ու անուղակի կապված եւ ավարտենք։ Սահմանադրական դատարանի խնդիրը ինչպես։ Շինծու խնդիր։ Ասում են սահմանադրական դատարանը քաղաքական շահ է սպասարկում։ Ես մի հատ հարց եմ տալիս այդ ասողին, այ ընկեր, ում շահն է սպասարկում, մի հատ կարող ես։ Նախկինների։ Նախկինները ի՞նչ կապ ունեն այսօր։ Նախկինները այսօր արտախորհրդարանական ուժ են, ինչով է սպասարկում։ Այդ ո՞նց է, պարոն Կիրակոսյան, օրինակով կբերեմ, կհրապարակեմ, խայտառակ կլեն իրանք, այսինքն դա արդեն իսկ հրապարակված է։ Բերում է արդարադատության նախարարը, նախագիծ, ու գիտեք հիմնական հիմնավորումը ի՞նչն է։ Ասում է այս նախագծի ընդունումը բխում է սահմանադրական դատարանի այսինչ որոշումից։ Անհնար չէ, որ սահմանադրական դատարանը ապօրինի կառույց է, քաղաքական շահը սպասարկում։ Դու ի՞նչ ես քո երկրի օրենսդրությունը համապատասխանում սահմանադրական դատարանի որոշմանը, մենք կարանք իմանանք։ Այսինքն իրենք ուզում են սահմանադրական դատարանը կազմալուծել եւ համալրել իրենց համար նախընտրելի անդամներով, որպեսզի կարողանան ցանկացած մտահղացում իրականացնել սահմանադրական դատարանի միջոցով։ Մի հատ օրինակ ընդհանրապես բերեմ, անընդհատ ուզեմ այդ անձնավորությունը չանդրադառնալ, չի ստացվում։ Իրանց ունեցած սահմանադրական դատարանացուի նմուշը Վահե Գրիգորյանը, չի՞, որ բացարձակապես ոչ մի աշխատանք չի կատարում, բայց սիրահոժար պարգևավճարա ստանում եւ աշխատավարձ։ Այդ չի իրանց ունեցած նմուշը։ Թող իրանք մտածեն մի հատ իրանց կադրերի մասին։ Փոխանակ Նիկոլ Փաշինյանը, օգտվելով այդ իշխանապողության հնարավորությունից, անկախ նրանից իր հետ ով է քայլել, ով է եսիմի շիշ բռնել տվել, ով է չգիտեմ ջուր տվել կողքից ինչ արել, ինքը ասել ժողովուրդ ջան, հասել ենք իշխանապողության, էս էի կուզում
հասել ենք, մենք էլ շնորհակալ ենք, իսկապես դա ոչ մեկ չի շղթում, բայց ասել եկեք կարող ուժերը միավորվեն, մասնագետները, գիտնականը, ոչ թե այսօր ամբողջ գիտության աշխարհը մատնելա սովի, մանկավարժներին մատնելա սովի, բժիշկներին մատնելա սովի, իր հետի քայլածներին տանում աշխատավարձատարի ու պարգևատրումա, էսա այսօրվա իշխանությունը, եւ դրա համար ծառուկյանը շատ հիմնավոր դժգոհությունը հայտնել, հիմնավոր մտավախությունը հայտնել այսօրվա իրականության վերաբերյալ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա EDTV հարցազրույցն էր, ես Ռուսում էի ազգային ժողովում ՊՀ Պարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանի հետ։ Հետևեք մեզ Անդելի եւ Գայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։